Ես Մանե Բրուտենցն եմ, արմատներով Գորիսից։ Ստեղծել եմ Բրուտենց Ceramics բրենդը, հայկական, նորաոճ, բարձրորակ սպասք, որը որ վերջին 8 տարիների ընթացքում դարձավ շատ հայտնի հայկական շուկայում, բաժակներով, թեյնիկներով, մեր ծաղկամաններով, հայկական տողերով ստացվեց կենցաղային, բայց արվեստի գործ, որը որ ամեն մեկը կարող է գնել ու ունենալ ինչ-որ փոքրիկ արվեստի գործ իրենց տան։ Առաջի 4 տարին ես ամբողջովին միայնակ էի ամեն ինչ անում, ստեղծում, նկարազարդում, թրծում, առաքումներ կազմակերպում, բոլոր պրոցեսները ես էի անում։ Հետո հասկացա, որ պատվերները շատանում են ու ճանաչելիությունը բրենդի մեծանում է ու իմ արվեստանոցում թիմը մեծացավ։ Սկզբից մեկ օգնական ունեի, հետո երկու եւ հիմա մեր թիմը 8 հոգուց է բաղկացած ու մենք ստեղծում ենք մեծաքանակ պատվերներ, նաև ռեստորանների, հյուրանոցների համար, ոչ միայն անհատական։ Այն թիմը, որ ես ունեմ հիմա, ուղղակի երազանքի թիմ է, այդ հաճույքը, որ ճիշտ մարդիկ են գալիս ու ես կարողանում եմ այդ ճիշտ մարդկանց ընտրել, դա ամենակարևոր ձեռքբերումն է այսքան տարվա ընթացքում։ Նկարազարդումներում շատ կիրառում ենք հայ պոետների գործերը։ Սովորաբար ընտրում ենք մեր ամենասիրած տողերը, բայց նաև լսում ենք մեր գնորդներին և գրում ենք այն տողերը, որոնք որ շատ սիրված են իրենց կողմից։ Վերջին 3 տարվա ընթացքում մասնակցում եմ Լոնդոնում ամենամյա London Craft Week ձեռագործ աշխատանքի նվիրված ցուցահանդեսին, որը տևում է մեկ շաբաթ։ Ու նաև ծաղկամանները ցուցադրվում են Փարիզում, ունենք փոքրիկ խանութ վաճառքի կետ Լոս Անջելեսում։ Ինձ համար իդեալական նյութ է կավը, մաքսիմալ մարդուն մոտ։ Ընդհանրապես կավը շատ զգայուն է մարդու տրամադրվածության նկատմամբ։ Եթե գալիս ես արվեստանոց ուժաթափ, անտրամադիր, ինքը կարող է քեզ շատ բեռնաթափել, հանգստացնել, դու հողի հետ ես աշխատում, մտքերդ մաքրվում են։ Եթե դա միայն բիզնեսի համար է, որպեսզի արագ անել ինչ-որ մի բան, պատրաստվի պատվերը հանձնել, անպայման կճաքի, որովհետև կավը չի սիրում, երբ որ դու շտապում ես, ինքը սիրում է, երբ որ ամբողջովին դու աշխատանքի մեջ ես։ Ամենամեծ մոտիվացիան ու ամեն օրվա ուժը մարդկանց ռեակցիաներն են իրականում ու մեկնաբանությունները, որ իրենց կենցաղը դառնում է ավելի գեղեցիկ, ավելի ոգեշնչող, հետաքրքիր ու ես մեծագույն հաճույք եմ ստանում, որ մեր թիմի ստեղծած աշխատանքը հասնում է ինչ-որ մեկի տուն ու պարգևում է հաճույք։